Ահա այս փողոցում են վրայերթի ենթարկվել մայրն ու 4 անչափահաս երեխաները, ինչպես բժիշկներն են պատմում, փողոցն անթույլատրելի մասով անցնելու պատճառով։ Երեխաները տեղափոխվել են Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն, մայրը Էրեբունի բժշկական կենտրոն։ Դեպքի վայրից բերել են մեր մոտ, երեխաների վիճակը ընդհանրապես ծանր չէր։ Անհրաժեշտ բժշկական ստուգումներից հետո երեխաներից 2-ը հիվանդանոցից դուրս են գրվել, մյուս 2-ի վիճակը բժիշկները գնահատում են միջին ծանրության։ 2 երեխայի հոսպիտալիզացել են, կատարվել է գանգողի կոմպյուտերային տոմոգրաֆիա, կոտրվածքներ, ներգանգային արնոզեղումներ եւ վիրահատական միջանցյուն պահանջող փոփոխություններ չեն հայտնաբերել, ու գնահատվել է որպես թեթև գանգողային տրավմա, որտեղ կային դեմքի վրա, գլխի վրա տրավմայի հետքեր։ Նախնական ինչպես ուղեղի ցնցում։ Դեպքի վայր Արցախի պողոտայում հետիոտնային անցումներ կան, բայց չկան լուսացույցներ։ Այստեղ հետիոտնը պետք է ենթադրի փողոցն անցնելիս վարորդը կզիջի ճանապարհը, թե ոչ։ Փողոցը ոչ թույլատրելի մասով անցնելու համար օրենքը հետիոտնին ենթարկում է վարչական տուգանքի 5000 դրամ, բայց միշտ չէ, որ մեղավոր հետիոտնը ենթարկվում է պատասխանատվության։ Մինչ օրս շատ քիչ է կիրառվում է տուգանքը, քանի որ կա լուրջ խնդիրներ։ Ճանապարհային ոստիկանության հսկողությունն է թույլատված, բացի այդ մենք գիտենք, որ բոլորի մոտ անձը հաստատող փաստաթղթեր չկա, այսինքն տուգանելու համար պետք է տվյալ քաղաքացին տեղափոխեն համապատասխան ոստիկանության բաժին, որտեղ անձը հաստատեն, պարզեն, նոր կարողանան վարչական պատասխանատվության ենթարկեն։ Պատասխանատվության կենթարկվի նաև վարորդը, եթե գերազանցել է սահմանված արագությունը։ Պարզվի, որ ամբողջությամբ մեղք է հետիոտնին և ոչ վարորդինը, տվյալ դեպքում վարորդը կազատվի պատասխանատվության, բայց հիմնականում վարորդների մեղքի բաժինը ավելի շատ վարորդի վրա են, հա, մեղքի բաժինը դնում, քան հետիոտնի վրա։ Վարորդի ընկերը վստահ է վրայերթերից խուսափելու հարցում և հետիոտնին և վարորդին կօգնեն այն սոցիալական հոլովակները, որոնք պատմում են, թե ինչեր կարող են լինել շտապելու պատճառով։ Վարորդների խորհուրդ կտան, որ չշտապեն, հա, երթևեկության մեջ լինեն կարգապահ, փորձեն խցկվել, հա, ու ամենակարևորը չշտապելն է այսօր։ Հոլովակներից բացի հետիոտների անվտանգության համար փողոցները կարիք ունեն նաև պետավտոտեսուչների, որոնց Արցախի պողոտայում մենք այդպես էլ չհանդիպեցինք։ Լիլիթ Խալաթյան, Նորայ Շարբաթյան, Հայդուր։